Dach, լրակ ռողները խոսացնում էին, առիթի ծողտին էի, որ ու բացակայում ես, ու ասում էին, ձանձրալի են, այսօրվա հայտարարությունները ձանձրալի են, ես իմ ուզում հայտարարությունը անել ձանձրալի, բանից չերվելու համար, պարտիա Լենին Գորբաչով, շարժման լոզունգը, դաբզի բաղոնա, պարտիա Լենին Գորբաչով է. Եթե գրված է պարտիա Լենին Գորբաչով, ուրեմն պատկերացրեք, որ դա ոչ դեմոկրատական է, ոչ ազատագրական է, դա հավատարմա Վերնապոդնիչսկի էր, որնա Վերնապոդնիչսկին այր է։ Հավատարմա այսին Եթե ուզում եք իմանալ, եթե դա չեմ համարում ազատագրական, չեմ համարում ժողովրդավարական, բայց արդյունքը ստացվեց եւ ազատագրական, եւ դեմոկրատական։ Ես կարող եմ այդ երեք բառերի համար մի երկու նախադրություն ասել։ Ուրեմն, պարտիան, եթե մենք դիմում ենք պարտիային, որ մեր շահերը պաշտպանի հարազատ կուսակցություն կոմունիստական, մենք պետք է հիշենք, որ մի քանի օր հետո, այս օրերին, 1918 թվականի այս օրերին, հունվարի վերջին և փետրվարի սկզբին, կուսակցության մեջ, սովետական միության, բոլշևիկյան կուսակցության մեջ պարակտություն էր, Լենինը, Ստալինը մի կողմում էին, Ձերժինսկին և Տրոցկին մյուս կողմում էին, այսինքն ստորագրել Բրեստում պայմանագիր, որով որ սովետական արդեն իշխանությունը, իր իշխանությունը պահելու համար ժամանակավոր զոհաբերության էր գնում, զոհաբերում էր Լեհաստանը, Ուկրաինան, Ֆինլանդիան, Բալթյան երկրները և Հայաստանը։ Հայաստանը դեռ հայտարարված չէր պետություն, Բրեստի պայմանագրով զոհաբերվեց, այսինքն Գերմանիայի, Ավստրիայի, Ավստրո-Հունգարիայի, Բուլղարիայի և Թուրքիայի հետ փետրվարի 3-ին 18 թվականի ստորագրվեց պայմանագիր, որով Հայաստանը դուրս էր գալիս Ռուսաստանի ազդեցությունից, ընդհանրապես բար չկար, կար մի բար, որ Վրաստանը մնում է ինքնիշխան պետություն, այսինք Վրաստանը չի պատկանում Ռուսաստանին, Վրաստանը չի պատկանում Թուրքիային, երրորդ պետությունները, եթե միջամտեն ունակ անգլիացները, Գերմանիան և Ռուսաստանը պարտավորվում են պաշտպանել Վրաստանի այդ կարգավիճակը, իսկ Հայաստան բառը չկա, Հայաստանը չորրորդ հոդվածով այդ պայմանագրի համարվում էր ոչ պետական, հայ ժողովրդին չէր ենթադրվում, որ հայ ժողովուրդը պետք է պետություն ունենա, եւ սահմանը գալուց էր Արաքսով, ուրեմն Նախճիվանը եւ Ղարաբաղը այդ ամսի 3-ին է, դրանով հանձնվում էր, ուրեմ դերևս մեր ժամանակ 60-ական, 50-ական թվականներին անցյալ դարի, անցյալ հազարամյակին, չէ միլերնի մայրը, ուրեմ այն ժամանակ դասագրքերում դրա մասին գրված էր, մենք դպոցում անցնում էինք, որ ժամանակավոր է, որ Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը գործում է Հայաստանում, լավ ժամանակներ կգան, սովետական միությունը հայ ժողովրդի արդար իրավունքները կպաշտպանի։ Օրինաչափություն էր, որ Ղարաբաղյան շարժման անդամների ձեռքից, այսպես կամ իշխանությունը փոխանցվեց, կամ իշխանությունը վերցրեցին։ Այո։ Ես պետք է ասեմ, որ քանի որ ես ասեցի, հայ ժողովուրդը քնած չէր, պատրաստ էր, միշտ պատրաստ է եղել հայ ժողովուրդը իշխանությունը վերցնելու, և հայտնվեցին մարդիկ, որոնք ես կասեի, որ պատրաստված, ոչ միայն իրենք էին պատրաստ, այլ նաև մեր հակառակորդն էր պատրաստված այդ համագործակցելու, այդպես մի նոստություն կա, կան մարդիկ, որ օրինակ Գարեգին Մզրեի հետ սովետական միությունը պատրաստ չէր համագործակցելու, նրան չէր ճանաչում որպես գործընկեր։ Ես ասում եմ, որ Ղարաբաղ կոմիտեի ղեկավարներից սկսած, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի, Վազգեն Մանուկյանի, Բաբկեն Արաքսյանի հետ սովետական միությունը պատրաստ էր, ճանաչեց նրանց գործընկեր, ու այդ իմաստով մենք շահեցինք, որտեղ այդ առաջին խումբը, այդպես ասենք, առաջին թիմը, որը արդեն այդ պարտիա Լենին Գորբաչովից հետո դարձավ, արդեն Ղարաբաղը մերն է, միացում,
եւ հետո արդեն ժողովրդավարություն, հետո արդեն անկախություն, այդ թիմը ես կարծում եմ, որ հրաշալի թիմ է եւ փակուպատիվ իրենց եւ մեր ժողովրդին, որ ընդհատակից այդպիսի մարդիկ դուրս եկան։